սիրելի այլ մեկնիստել, մենք գիտենք, թե ինչ է հայրենի հողը, ինչ այն երևակայելի ուժը ձուքողություն ունի։ Մեր երազանքն է, որ Հայաստանում անմշակ չմնա ոչ մի թիզ հող։ Մենք եկել ենք ձեզ հրավիրելու և առաջարկելու միասին գնալ այդ երազանքների հետևից։ Մենք որպես քաղաքական կուսակցություն մեր բախտն ենք համարում ստեղծել այն իրավական հիմքերը և բարոյական մթնոլորտը, որ հայոց հողը վերստին դառնա ոչ միայն ապրոստի, այլև հարստության աղբյուր։ Հողից սկսվում է ամեն ինչ, ուրեմն մեր աշխատանքով ապացուցենք, որ արժանի ենք այս հողին։ Մեր քրտինքով ծաղկեցնենք մեր հողը, Հայաստանի յուրաքանչյուր անկյունը։ Եվ չմոռանանք, որ ապացուցելու բան ունենք և այդ հողի համար նահատակվածներին, և մեզ, և աշխարհին։ Ուրեմն հավատանք մեր հողին, որ սրբազան է, և որով մենք տասնապատիկ ուժեղ ենք, և որին մենք միշտ պարտք ենք, որքան էլ որ անենք։ Մենք իրոք պետք է հավատանք մեր հողին, հավատանք, որ փոխենք մեր կյանքը, փոխենք մեր կյանքը դեպի լավը։ Հավատում եմ, և ես 4 տարիների ընթացքում նաև համոզվել եմ, որ բավականին փոփոխություններ կան։ Ես իմ նախագահին հավատում եմ։ Մենք հավատում ենք հանրապետական կուսակցությանը, ինչի համար, որովհետև Ռիաթ հազար գյուղում այս 4-5 տարիների ընթացքում ամեն մի ընտանիք ունեցել է ջուր, որ 90 տարի այդ գյուղը ջուր չի ունեցել։ Ունենք գազ, որ այսօր կապույտ վառվում է։ Արագած համայնքում մեծ փոփոխություններ են եղել, հատկապես վերջին 6-7 տարիների ընթացքում, և մեր համայնքի շատ-շատ խնդիրներ լուծվել են։ Եթե ես ուղղակի թվարկեմ, որ կառուցել ենք նոր դպրոց, բոլոր ճանապարհները ասֆալտապատել ենք, խմելու ջրի խնդիրները կարգավորել ենք, ոռոգման ջրի խնդիրները կարգավորել ենք, մանկապարտեզ երաշտական դպրոց ենք հիմնել, և այլն, և այլն։ Մի խոսքով, ակնհայտ առաջընթաց ունենք գրանցած, խնդիրներ դեռ ունենք լուծելու, բայց լիահույս ենք, որ մնացած աշխատանքներն էլ կար ժամանակվա ընթացքում կավարտենք։ Մենք վստահում և հավատում ենք մեր նախագահին։ Հիվանդանոցային նոր համալիր ենք ձեռք բերել, որը կարծեմ նաև հանրապետությունում շատ-շատ մեծ քաղաքների կասեի նաև նախանձը կշարժե։ Հավատում ենք մեր նախագահին, հավատում ենք նրա ղեկավարած կուսակցությանը։ Բոլորս հավատում ենք, որ հանրապետականի հետ կարելի է հասնել այդ վաղվա օրվան մեր լուսավոր ապագային։ Հավատում ենք մենք հանրապետական կուսակցության դեպի առաջ։